Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից բացահայտվել է տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործության հերթական դեպքը։ Օրերս վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել, որ հարկման հիմք հանդիսացող փաստաթղթերում կեղծ տվյալներ ավելացնելու եղանակով կազմակերպվում է Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետություն ներմուծել մեծ քանակությամբ հագուստ։ Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից մշակվել և ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Պարզվել է, որ ՀՀ ռեզիդենտ բեռնափոխադրող ընկերության միջոցով Հայաստանի տարածքը ներմուծվել շուրջ 6.5 տոննա քաշով չօգտագործված հագուստ, կոշիկ և բջջային հեռախոսի աքսեսուարներ, սակայն բեռն ուղեկցող փաստաթղթերում դրանք ներկայացվել են որպես օգտագործված ապրանքներ, էականորեն ցածր հաշիվ ապրանքագրային արժեքով և ձևակերպվել են 30 տարբեր ֆիզիկական անձանց Պարզվել է, որ հիշյալ ֆիզիկական անձինք չեն հանդիսացել ներմուծված բեռի իրական շահառուները, այլ ապրանքները փաստացի պատկանել են Հայաստանում ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող հարկվճարողների։ Բեռը տարբեր ֆիզիկական անձանց անվամբ ձևակերպելու միջոցով փորձ է կատարվել խուսափել հարկային հսկողությունից և հարկային պարտավորությունների վճարումից։ Արևույթ հանցագործության դեպքի արդիվ պեկ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով, ներմուծված ապրանքն արգրավվել է։ ԵԱՏՄ անդամ պետություններից ապրանքներ ներմուծող հարկ վճարողներին ՊԵԿ-ը հորդորում է բարեխղճորեն հայտարարել հարկման բազաները և վճարել հարկերը հարկային օրենսգրքով սահմանված կարգով։ Հակառակ դեպքում կիրականացվեն հարկային հսկողության միջոցառումներ։ Կատարվում է հետաքնություն, միջոցներ են ձեռնարկվում հանցավոր շղթայում ներգրաված անձանց շրջանակը պարզելու, ինչպես նաև պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու ուղղությամբ։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին։